կատավառում։ Դու գումարը փոխանցեք հստակ նպատակը նշելով, որ այս գումարը ուղղորդվում է միայն աշխատավարձ վճարելու նպատակով։ Որևէ մեկը չի պատրաստվում աշխատավարձի համար նախատեսված գումարը առնել ու փախնել, հեռանալ, թռնել։ Հասկանում եք, ամեն մեկը մտածում է ըստ իր փչացածության աստիճանի։ Սանիտեկի աշխատանքից ամենաառաջին դժգոհը ես եմ, եւ ես եմ ինքս ձեզ բերել, ներկայացրել ու ինքս բերել, թե ինչպես է աշխատում սանիտեկը, որի վերահսկողությունը պետք է իրականացնեիք դուք։ Այստեղ եւս արձանագրում ենք, որ դուք չեք իրականացրել վերահսկողությունը, որպեսզի պարտադրեիք, որ սանիտեկը գերությունը պաշտաճ մակարդակով կատարեր աշխատանքը։ Սակայն այն քաղաքացիները, ովքեր հանդիսանում են սանիտեկ ընկերության աշխատակիցներ, դաշան աշխատանքի միջոցով, այդ կեղտը, աղբը, գաշահատությունը շնչելով, հնարավորինս էլի ապահովել են քաղաքի մարդությունը, և որևէ մեկը այսօր գրասեղանի տակից իրավունք չունի ուղարկել մեզ մոտ սուրհանդակներ, որ գան ու ասեն, եթե, մի շաբաթ էլ ժամանակ տվեք, եթե, ոչ մի եթե, հենց այսօր, հենց այսօր դուք պարտավոր եք այդ գումարը փոխանցել։ Երկու շաբաթ առաջ եկել ենք, բարձրաձայնել ենք խնդրի մասին։ Մեկ շաբաթ առաջ եկել ենք, ժողովրդին ծաղրեցիք, ուղարկեցիք սանիտեկ ընկերություն, ասեցիք օրերի ընթացքում կնուսենք, անցել է 7 աշխատանքային օր, նորից հարցերում ենք։ Օգտագործեինք 7 աշխատանքային օրը և այդ հարցերի լուծումները դրամադրեի։ Մարդկանց աշխատավարձի մասին է խոսքը։ Մարդիկ սպասում են աշխատավարձի, որ իրենց կոմունալ վարձերը վճարեն, որ իրենց երեխաների դպրոցական ծախսերը հոգան, չնայած որ կրթությունը որոշ մարդկանց ասում են, որ անվճար է ամեն դեպքում։ Սպասում են, որպեսզի իրենց տուն մի կտոր հասնան։ Հասկանում եք, հենց այսօր դուք պետք է իջնեք և աշխատավարձի գումարները վճարեք։ Անձամբ կվճարեք, թե չգիտեմ գրասեղան տակ թաքնվելով կվճարեք, բայց պարտավոր եք հենց այսօր այս խնդրին լուծում տալ։ Այլապես կրկին արձանագրում եմ, եւս մեկ ավելով տանկա, դուք ծախողել եք, եւ այն անձով հանդիսանում է Հայաստանի Հանրապետության վարչապետ, եւ երաշխավորել է մեզ, ու նաեւ մեզ պարտադրել է, որ ձեզ ընտրենք, ինքը եւս ծախողել է, որովհետեւ դուք չեք արժանացրել, չեք վաստակել ձեր վստահության խվեն, չեք արդարացրել ձեզ սրված վստահության խվեն։ Երկու կողմից արգելափակված են ոստիկանական պատնեշի կողմից, սիրելի հայրենակիցներ, երբ որ 2008 թվականին պարոն Մարության Հայգը և պարոն Նիկոլ Փաշինյանը փողոցներ էին փակում, ոստիկանական ջոկատները արգելապատնեշ չէին իրականացնում, արգելապատնեշներ չէին կայանում։ Հասկանում եք, մեզ ասում են, որ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավար երկիր է, մեզ ասում են, որ խոսքի ազատություն կա, որ մենք իրավունք ունենք խաղաղ ակցիայի միջոցով մեր բողոքի ձայնը բարձրացնել, այս պահի սահմանափակել են, և մեկ րոպե ցուցադրաբար ընդամենը փողոցը փակելու հնարավորությունից են զրկել։ Կոչս ուղղում եմ մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանին։ Պարոն Թաթոյան, այստեղ սահմանափակվում են մեր իրավունքները։ Խոսքս ուղղում եմ Եվրոխորհրդի Հայաստանյան ներկայացուցչին։ Ոստիկանական ջոկատները չեն ներկայացնում, թե ում հրամանն են կատարում, սակայն երկու կողմից արգելապատնեշ են ներկայացել, խոչընդոտում են ինձ որպես Երևանի քաղաքացի մտնելու Երևանի քաղաքապետարան։ Մինչդեռ պարոն Հայկոն, որը հանդիսանում էր այն ժամանակ Երևանի քաղաքապետի թեկնածու, 12 վարչական շրջաններում բեմահարթակների վրա թռչկոտում էր և ասում էր, որ Երևանի քաղաքապետարանը աշխատելու է բաց, թափանցիկ, հասարակության համար մատչելի ու հասանելի։ Սա է ձեր մատչելիությունը։ Արձանագրում ենք, Եվրախորհրդին եմ կոչանում, որպեսզի արձանագրի։ Արձանագրեք երկու կողմից ոստիկանական պատնեշների միջոցով արգելափակվածը։ Սա խաղաղ, իրենց խաղաղ ակցիա իրականացնող, իրենց դառը քրտինքի դիմաց աշխատավարձ պահանջող քաղաքացիների հանդեպ վերաբերմունքն է Հայաստանի Հանրապետության վարչապետ Փաշինյան Նիկոլին։ Սա է կոչվում ժողովրդավարություն։ Հարցի լուծում ինչպես եք տեսնում, հա, արդեն մի քանի
քանի ժամ է դուք այստեղ օգտակցեք իրականացնում եւ քաղաքապետարանից նշում են, որ իրենք փոխանցել են գումարները։ Հիմա ինչ դուք պետք է լինի, որքան եք պատրաստվում մնալ այստեղ։ Քանի որ խնդիրը համապատասխանություն է, փոխանցել փողերը։ Մեր աշխատավարձը։ Իրենց խոսքն եմ ես փոխանցել։ Տեսեք, ես էլ պատասխանեմ, քանի որ երեկ ես զանգ ստացա եւ իմացա, որ քաղաքացիները գողոքիացան իրականացնեն իրենց աշխատավարձի պահանջով։ Այսօր առավոտյան մոտեցել եմ եւ երկու կողմին եմ տեսել եմ։ Սանտեկ ընկերությունից ինձ վստահեցին, որ իրենց ցուցակները ներկայացրել են Երևանի քաղաքապետարան, անգամ կոմունալի վարչության պետը եւ ֆինանսական պատասխանատուն հետ են զանգահարել եւ ասել են, որ օգոստոսի 25-ին, օգոստոսի 30-ին եւ օգոստոսի 35-ին Սանտեկ ընկերությունը սանմաքսում եւ աղբանություն չի իրականացրել, չէ՞ աշխատել։ Այդ 3 օրերը հանեք եւ կրկին 920 հոգու համար վերահաշվարկի ցուցակներ դրամադրեք։ Այդ ցուցակները այժմ ինձ հավաստիացել են Սանտեկ ընկերությունից, որ գտնվում են եւ Խաչիկյան Արարատի մոտ եւ ֆինանսական վարչությունում։ Սակայն խնդիրը կայանում է նրանում, որ գումարները չեն փոխադրվում։ Պարոն Հայկ Մարությանը հստակ դիրապետում է ինֆորմացիային, թե իր փոխանցած այդ 430 միլիոն դրամի որ միլիոնը ինչ ծախսերի համար է նպատակաուղված, որովհետև նպատակ դաշտում իր նվազումն է։ Առաջին միլիոնը ու նպատակը, որ փոխանցվել է 133 միլիոնը, դա փոխանցվել է տեխնիկական պատրաստվածության համար վերելու ծաղախպատակ մեքենաներ։ Այսօր Սանտեկ ընկերության ավտոպարկում եղել ենք, արձանագրել եմ, որ մեքենաները մարտական պատրաստվածության էին վերված եւ մեկնարկի համար պատրաստ են։ Եթե լինի հրաման կամ միգուցե թույլտվություն, որ շարունակեն իրենց գործունեությունը, քանի որ պայմանագիրը դեր տրված չէ Սանտեկ ընկերության հետ, արձանագրենք, որ ապօրինաբար կանխվել է Սանտեկ ընկերության աշխատանքը եւ այսօր, եթե մենք պահանջում ենք քաղաքացիներին աշխատավարձ դրամադրել, այո, այսօր պարտավոր է, հենց ինչ միայն Հայկ Մարտյան, ի՞նչն է բանավոր խոսքով, երաշխավորի որ այսօր երեկոյան առնվ մաքսիմումը վաղ առավոտյան ժամը 11-ին մեր քաղաքացիները կստանան իրենց գումարները արձերն, որովհետև ունեն քաղաքացիներ, ովքեր արգելանքի դարձած աշխատամարներ ունեն, փոխանցումով չեն կարող ստանալ, սա բավարար կլինի, որպեսզի մենք նստածույցը դադարեցնենք։ Սակայն մի հարց է, սա այս քաղաքացիները այլ տեղերում չեն կարող աշխատել։ Եթե մենք սահմանափակում ենք Սանտեկ ընկերության աշխատանքը, ես Սանտեկ ընկերությանը կապիցի չեմ պաշտպանում եւ պաշտպանում եմ մեր քաղաքացիների շահերը։ Մրցակցություն ապահովել, մրցակցություն ապահովել։ 6 վարչական շրջանում աշխատի Սանտեկը, 6-ում աշխատի Երևանի ապահովության եւ զարգացման հիմնարկը եւ քաղաքը մաքուր կլինի։ Եվ մեր քաղաքացիներ, ովքեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, չեն շրջի աշխատավարձ։ Անձամբ ճիշտում ես մարդկանց հարցերի պատասխանի։ Այստեղ կրկին Սանտեկի աշխատակիցները ողջակց են անում պետական հիմնարկի Երևանի ծանրակրման եւ ծնմակրման պետական հիմնարկի տնօրենը Սանտեկի աշխատակիցներին աշխատանքի առաջարկել։ Ես սա հարցի լուծում չեք տեսնում։ Ես գնացել եմ տվյալ աշխատանքի, ես գնացել եմ երեքի մյուս օրը։ Գնացել եմ, ինձ պատասխանել են քաղաքապետը, մենք դեռ չունենք աշխատանք։ Այլևս գազը massive, մենք դեռ չունենք աշխատանք։ Որովհետև մենք ես գնացել եմ, չեմ աշխատել։ Բանկ այդ խնդրեմ ունենք, իհարկե մենք չենք։ Ինչի՞ մի աշխատել եմ սանիտետը, բայց ինչ չունեմ, մնացել եմ դրսում առանց աշխատանք։ Այո, արդյունագրում ենք, որ Հնդկաստանի Հանրապետության քաղաքացիներ են աշխատողները, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների զրկում են դրսում։ Զրկում ենք իրենց օրվա այդ մի կտոր հացը վաստակելու հնարավորությունից եւ արտոնում ենք, որպեսզի իրենց գումարը աշխատեն, ես ոչինչ չունեմ հնդիկների դեմ, բայց մեր երկիրը եկեք անարդ ստեղծենք բարեկեցիկ եւ ապահով մեր հայրենակիցների, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Հետագայում նոր արդեն եթե կունենան հավատացած սիրով դրամադրենք հնդիկների կամ ուղղակի պակիստանցիների նաեւ հնդկաստանցիների։ Եթե այսօր երեկվա միջև առավոտյան քաղաքապետարանից ձեր պատասխանը չեղավ, ձեր հետագա գործողությունները ստացվեց են իրականացնում, չնայած հիանալի գիտակցում ենք, որ պարոն Հայկ Մարությանը բազմաթուր է Երևանի քաղաքապետարանը մի դռնից փախնելու է եւ գնա, բայց հուսանք որ չի փախնի, ունենա համարձակություն։ Ի վերջո հայ գենն ուցե կլինի նրա մեջ մի փոքրիկ արժանապատվություն, արժանապատվություն։ Հայ տղամարդու վայր քասի դնամուս։ Չէ՞ որ երբ որ ինքը վստահության խմբը երկրորդ աղերսում եւ պարոն Նիկոլ Փաշինյանը պարտադրում էր, որ մենք հայ Հին Մարությանը, մենք
հույս ունեին քաղաքացիներով կենսաուցան դրել, որ նա լինելու է արդարացի եւ չի խոշելու իրեն վստահության կողը տված մարդկանց աչքերի մեջ նայել։ Ընդամենը մի քանի րոպե, ոստիկաններն այստեղ մի քանի ճոկատներով են։ Մի վարկյան կարելի է, մենք հիմա համոզված ենք, որ պարոն Մարությանը մեզ լսում է եւ տեսնում է։ Հիմա բոլորի անունից խնդրում ենք, թող իջնի մեր հարցերին պատասխանի, բարի ճանապարհ, թող մի հատ էս անմեղ հիվանդ մարդկանց երեսին նայ, տեսնի այդ մարդկանց փողերը մինչեւ երբ ասես պահելու։ Պարոն Մարության, խնդրում ենք, իջեք մեր հարցին լուծում տվեք, մինչև երբ եք թաքնվելու։ Լավ, այսօր թաքնված վաղը, բա հետո, հետագայի մասին չեք մտածում։ Ասեմ, որ երբ որ մենք Սանտեկ ընկերությունից ոտքով երթով շարժվեցինք այստեղ, հենց սկզբում շոուն իրականացվեց։ Հերթական կարծես թե կարգի սերիալն էին ուզում նկարահանել եւ մեր հետեւից ուղարկեցի Սատրիչ, պրոֆեսիոնալ Սատրիչ, ով եկավ եւ երթի երկու մասնակիցների Սատրիչ արդյունքում երկուսը հայտնվեցին ոստիկանության Շենգավիթի բաժնում, մեզ հասած լուրերի գործեր են հարուցվել եւ մեր քաղաքացիներին բացել։ Սակայն քրեական գործեր են հարուցվել։ Հասկանում եք, պարոն Հայկ Մարիսյանը փոխանակ խնդրի ինքը գալուցում դարդարաջ կա քաղաքացիներին, երբ որ ասում եմ հանրային ենք աշխատել, հասարակության համար կապանցիկ ենք լինելու, ինքս ամենը խաղում էր։ Եվ են կիսաշրջած գեստը, որ ես վերել էի նվեր իրեն, իր քաղաքա, իր աշխատակիցները ներս են տարել, ոչ եմ անում էտ երկրի, այսօր էլ բանվորդ ու իչնի համարձակություն ունենա իչնի։ Ես մարդիկ առանց հատ, առանց ջուր, եկել են ստեղ առավոտմանի, պատուհանի հետևը կանգնի նայում։ Գիտեք, Սատրիչը եկավ և ծնող հայհոյեց ներողություն արտահայտությանը, ծնող հայհոյեց երթի մասնակիցներին, նրանք են հասիկով այ առնական տղամարդեին։ Եվ մի լավ ապտակացրեցին նրան, ով իրենց միածիցնի բոլորի հարցը լսի, ասում են ոստիկանները ձերբակալեցին եւ վերմային հայտարարություն են արել, բայց Սատրիչը ավտոնություն ունի։ Վերևից չի նայում, մեղքը չի տանում այս ժողովրդին։ Ամսական ճիշտ եմ հասկանում, որ 430 մարդիկ առավոտից ավա։ Բայց աշխատավարձի գումարը այսպես։ Հակելիա իրան է տեսարան։ Ընդամենը 132 հազարավոր հասան փոխանցել ու հստակ վերևում նշվի, որ սա միայն աշխատավարձի համար է հատկացված։ Ես մի քայլով դուք ահագի ժողովրդի աչքից ընկնում եք, պարոն Մարության, խնդրում եք ձեզ իջեք մեր հարցի լուծում տվեք։ Yeah.
Thank you.
Ուղղորդել է այստեղ աշխատակիցներին սարի դեպի ղեկավարությունը, ասելով, որ քաղաքապետարանի տարբեր հանձնաժողովի չի պատճառով դուք աշխատավարձ չեք ստանում։ Այո, ճիշտ է համարում, որ մենք իշտում ենք ճշտելու, թե ինչն է պատճառը, որ իրենց մեջտեղում եղածներ իրենք են։ Thank you.